2026 թվականի հունվարի 1-ից Վրաստան մուտք գործող օտարերկրյա քաղաքացիների համար ուժի մեջ է մտել նոր պահանջ։ Նրանք պարտավոր են ունենալ բժշկական և դժբախտ պատահարներից ապահովագրություն։ Այս փոփոխությունը սահմանված է Վրաստանի բժշկական ապահովագրության մասին օրենքում։ Պահանջը վերաբերվում է բոլոր օտարերկրյա քաղաքացիներին, այդ թվում Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, ովքեր Վրաստան են մուտք գործում զբոսաշրջային, գործնական կամ այլ նպատակներով։ Բացառություն են կազմում միայն այն անձինք, ովքեր Վրաստանում ունեն մշտական բնակության իրավունք, նրանց համար պարտադիր բժշկական ապահովագրությունը երաշխավորված է պետության կողմից։ Վրաստան մուտք գործելիս այցելուները պարտավոր են սահմանային անցակետում ներկայացնել ապահովագրության փաստաթուղթը էլեկտրոնային, հեռախոսում կամ այլ սարքում կամ տպված տարբերակով։ Պարտադիր ապահովագրության բացակայությունը կարող է հանգեցնել վարչական տուգանքի կամ որոշ դեպքերում Վրաստան մուտքի մերժման։ Ես եւս լսել եմ այդպիսի հայտարարություն, որ 2026 թվականին նախարարությունը որոշել է, որ օտարերկրյա գնացողներին Վրաստան մուտք գործելու համար անպայման պետք է թուղթ, առողջապահության թուղթ։ Իհարկե դա շատ գովելի փաստ է, որովհետև չես կրնար ասել տվյալ անձնավորությունը ինչ հիվանդությամբ կու գայ Վրաստան, որովհետև անգամ կորոնավիրուսին վախտը մեր Վրաստանում էդիկ շատ պահպանված էր առողջապահության կողմէն, շատ ուշադիր էին այդ հարցով, որպեսզի կորոնավիրուսով շատ չհիվանդանային ժողովուրդը։ Իսկ եւս փաստեց այն բանին, որ այս տարի եւս եղավ այդպես մի լավ հայտարարություն, որը իհարկե մեր Վրաստանում ապրող բնակչության օգտին է։ Դա անպայման պետք է լինի, որովհետև յուրաքանչյուրսա առողջության հետ կրնանք բախվի, շատ վատ հիվանդություններ կրնա հետները բերեն, մի խոսքով շատ հաճելի հայտարարություն է։ Լավ կլինի այդ ամեն ինչը երկար պահպանվի, մի տարվա մեջ չվերանա այդ ամեն ինչը կամ ամսվանը մեջ։ Շնորհակալություն կհայտնենք նախարարությանը, որպեսզի այդպիսի հենց կոնկրետ առողջապահությունն են սկսել, տարին նոր է սկսվել, որովհետև առողջությունը ավելի կարևոր է։ Օրինակ ես ինքս հիմա հարբուխ եմ և ձենս կտրվել է, ինչ գիտենք, թե ասենք այլ երկրից եկած մարդու հիվանդություն չէ։ Իհարկե շատ գովելի է, թող լինա անպայման էդիկ երկարատև։ Կապ չունի, ձմեռը կլի, ամառը կլի, աշուն կլի, կարևորը այդ ամեն ինչը անպայման ըլլի, որովհետև մեր Վրաստանում չկա այդպիսի հիվանդություն, որ մենք տարածենք ուրիշին, ուրիշը կռա տարածե մեզի, որովհետև այնտեղից ապրելակերպը շատ տարբեր է Վրաստանում ապրող մարդկանց ապրելակերպին համեմատ։